Հա, լավ վարդավառ է, Ալեքս ջան, լավ վարդավառ։ Սիրելի հետևորդներ, պարզվեց, որ այսօր վարդավառ է, բայց մեր մոտ հեչ վարդավառի նման չի, հեչ։ Ոչ մի դեպքում։ Ստեղ ինչ եմ արել, այն գիլասը, որ առել էի, դեռ ունեմ, բնավորությունս գիտեք, երկու ջուր լվացել եմ, երեք, եթե ոչ, հետո թողել ջրի մեջ ու այսենց հավեսով, համով դնեմ, որ անուշանենք։ Ինչ կասեք, ովքեր են սիրում, եկեք, համեցեք, միասին անուշանենք։ Շատ քաղցր, շատ ընտիր, գինն էլ հարմար։ Ծիրան, ծիրան, մտքիս ծիրանն է, մնացին կան ծիրան։ Վայ մաման քեզ ջան, առ։ Առ ախպերո ջան։ Համեցեք, պարոն Աղաջանով։ Մերսի։ Անուշնի։ Լավ, լավ։ Ոչինչ, ինչքանը կուզես, էն էլ օրվա մեջ կուտես։ Ստեղ ավիլային գործեր եմ արել, վերև եմ շատ գործ արել, շատ շորերի հետ խաղացել։ Հեսա ասելու եք, շորերի հետ չեն խաղան, բայց մեկ-մեկ էլ խաղում են, դասավորում են, այ տենց շատ էլ թե արև չունեն, հանել եմ օդափոխության, հենա։ Դենիկայի կուրտկեքը, իմ այդ դուբլյոնկեն, որ տենց էլ չհագա, շուբաս, մի խոսքով։ Ու այ թե այսօր վարդավառ։ Զանգեցի Մալինայի տղուն, ասում եմ, ապեր ջան, ոնց ա չբերիր Մալինեն, այսօր էր էլի օրը, ասում ա, քիրիկ ջան, որ այսօր վարդ է որ, դրա համար չեն աշխատում։ Այ թե վարդ է որ։ Ախ, լա, ես իմ սիրունին։ Լավ վարդ է որ ա, չէ, սիրելի հետևորդներ, ցրտոտ ա, որ դուրս գաս դռանը նստես, ցուրտ ա։ Ինչևէ, տուն գնամ, համ հոնքերի շտկում անեմ, ձեռի հետ էլ գիլասս անուշանեմ ու օպա, գնամ ինչ եմ անում։ Սենց։ Լույսերն անջատի, ազիզ։ Մյուսն էլ, խոհանոցինն էլ։ Սիրելի հետևորդներ ջան, բարի կեսօրն անց, բարի օրհնյալ կիրակի մեզ բոլորիս։ Մի երկու գործ ունեի սենց ավիլ-մավիլային, մաքրել, տեսանել, դեն անել ու մեկ էլ որոշումներս փոխեցի, դուռը փակեմ, Ալեքսը սենց հագուստը փոխեց, որովհետև այսօր ես գնում, Ալեքս, ջրվելու, քաղաքում ջրելոցի ա, որ դերից իմացանք, հլա մի հատ եղանակին նայեք էլի, սա ջրելոցի խաղալու եղանակ ա, բայց որ չգնամ, պա, ռումբը կպայթի։ Հիվանդ լինում, մամա։ Գնում ենք։ Մամա։ Էտա գնում ենք, ոնց եղավ։ Ուրեմն Մալինա էլի վերցրել, հետո էլի պատվիրել։ Զանգում եմ այդ տղան չի բերում։ Ասում եմ, մեզ ոնց ա չբերիք էլի։ Ասում ա, քիրիկ ջան, այսօր վարդ է որ ա։ Ես էլ չեմ գնացել, չեն խաղում։ Ուրա, վարդավառ ջրվել է։ Ահա։ Հեսա պապան ունեն զիջ։ Ճիշտն ասած, պապան կտենա, հա, ես էլ իմ բախչի ծաղիկն։ Գոնե սենց Ճիշտն ասած, ասի, այս պարոնից թաքուն պահեմ, հավես չկա տնից դուրս գալու, տեսա դենա դենա, սովորության համաձայն վեր կալավ, մամային զանգեց։ Ինչ կա, տատի, ոնց ես, ինչ ես։ Տատն է սիրուն ձևերով։ Ասում ա, այսօր ջրվելու օր ա։ Ալեքս տղա, դու չես գալի ջրվելու։ Օհո։ Ու տեղ կատարվեց Անսպասելին։ Այս իմ պարոնը սիրուն ձևերով գնաց շալվարը փոխեց շորտի ու ասավ՝ մամա ջան, գնանք։ Դե որ ասավ, մեծ բան չի ուզում։ Գնանք։ Շատ էլ թե հավես չունի իրա մաման։ Դեռ պաժառներ կա, տատները ցույց տվեր։ Ուրեմն դեմքով ձեզ բարի կեսօր ասեմ։ Տատի հետ խոսում ա, տեսա զանգարին, տատը ինձ ցույց տվեց։ Բա, ջրվեր, Վարդավառ ցույց տվեց։ Այնտեղ հրշեջ մեքենան կանգնած եւ այլը եւ այլը, ու այս ամպերի ներքո հլա։ Երեխեք են, իրանց մանկությունն են անում։ Գնանք։ Գնանք, ինչ կլինի։ Ջրվել է։ Բարև։ Խաղում էին, թե պրծան։ Խաղում էին, թե պրծան։ Խաղում են։ Արի գնանք։ Այս այն ձեռքը ջրեմ։ Գնա ջրվի։ Ահա։ Ահա, անցած տարի, սիրելի հետևորդներ, ջրելացի խաղալու վաղտ մենք Երևան էինք, եթե կհիշեք, շատ հավեսով, հա, լավ խանութ է, չէ՞, տեխնիկայի սիրուն խանութ էր։ Հետո կնայենք, տղուս աչքից չվրիպեց։ Եթե ես իրան ուղիղ էլ գնա։ Եթե ես ուրիշ վաղտ Ալեքսիս ասեի գնա փոխվելու, վաղուց, չէ՞։ Վայրկյանի տակ փոխվեց, գնա։ Ստեղ է սենց սիրուն շինանյութի խանութ են բացել։ Տեսքը գրավիչ է։ Երևի թե առևտրի ոլորտում մեծ դեր ունի, էլի։ Գովազդային տեսքը։ Հա։ Գնա։ Այսօր քո օրն է։ Ուզում ա գա, ուզում ա չգա։ Ես հեռու կկանգնեմ, դու կգնաս վայ, բայց վեդրո չվեր կալար, գնա։ Արի հետ գնա։ Քայլի։ Արի հետ գնա, բա վերցնեմ։ Ոչինչ, լավ, գնա։ Բա ուզում ես ջրվերը վաղ, բա մի հատ վերջի առնենք, մի հատ գնանք բա առնենք։ Կառնենք, գնա։ Դե արի։ Ես քաշեմ։ Արի դե գնանք Ահա, այս խանութը փակվել է, հա։ Այդ լավ չէր։ Արի մամ, դե արի գնանք վերջի առնենք, բա Ահա։ Սենց բաներ։ Այ թե ուզենամ Ալեքսից գաղտնի պահեմ։ Մեկը չէր չստացվեց։ Դե չստացվեց, չստացվեց։ Գնա։ Տատը սիրուն, կամերան պտտեց։ Պիստոլետդ պետք ա վեր ունեիր, լավ, արի, ոչինչ։ Արի, տանը կա է, Ալեքս։ Ավել անգամ փող ծախսենք։ Տանը կլադովկում է։ Քեզ կարևորը ջրվելն է։ Մեկը շոկ չի նենց, որ ժամերով խաղաս։ Դե հա, ժամերով խաղանք։ Քիչ մնաց, հա։ Բան չմնաց։ Մինչև այդ ես տեսել էի համայնքապետարանի էջը, որ համ համ էր գարնելը, համ էլ ջրելացի են խաղալը։ Այստեղ։ Այս բանը։ այդտեղ ինչ է կարևի։ Պրծի քանի սվետաֆորը մերն ա, բերանդ չկպցնես, անցի քանի մերն ա։ Թե ինչ լավ բան ա կենտրոնում ապրել, ա։ 6 րոպեում հասնում ես։ Սենց արի, տեղ ցեխ ա, ապեր, սպասի։ Տեղ ջուր ա, ջուր։ Անցանք, արի։ Օպա։ Օպա։ Գնացինք։ Ինչ? Այն ոնց ասիր։ Վարդավառի երգն է գիտես փաստորեն։ Հա, Facebook-ի մեջ է երգ։ Մալադեց։ Մալադեց։ Բայց վրա չեմ վերցրել։ Հա? Բայց վրա չվերցրել։ Ոչինչ։ Թեքվում ենք ու հասանք։ Բայց ես կամերան անջատեցի, որ համժամը նայեմ, տենամ ժամը քանիսն ա, այս 28 րոպե ա։ Բայց սկիշա, գնա դու, գնա։ Սկիշա կլվանները։ Շենքի տակից էս կողմ արի, որ չջրվես, նայեք, վերևները ջրում է։ Հա։ Դե տենց գնա, գնա, անցի։ Ստեց արդեն տաշի-տուշիները, հեսա, փողոցով ջրերը հոսում ա, երգը միացրած, օպա, Ալեքսը վազելով էլ գնեմ։ Նայեք, թե ինչ ա կատարվում, խնդրեմ։ Ջրին քեզ, ջրին, հա։ Դե գնա, գնա, ես եկող չեմ, ինձ կջրեն։ Ոնց չվեր կալա պիստալետը, Ալեքսի։ Մեջքով ջրին։ Մի հատ նայեք ինչ ա կատարվում։ Հեռախոսա, ինձ չի կարելի, ախպերո ջան։ Այս սենց հավեսով տեսարան, սիրելի հետևորդներիս, սիրելի հետևորդներ ջան, սա էլ մեր քաղաքի Վարդավառը, տեսեք ինչ հավեսով, սիրուն, Ալեքսը ստավորնի, այս սենց հավեսով եկավ նաև շտապ օգնության մեքենան, բայց միևնույնն է, ամեն ինչ ապահով շնորհքով շարունակվում է։ Լեմ ես մի կողմից նկարահանելու, խաղը շարունակվում է, բոլորը ուրախ, երջանիկ, ջրելոց են խաղում, մեր ու մանուկ մանկանում։ Ամեն ինչ շնորհքով, հավեսով, ջիգարով։ Երեխեքը իրոք քանի հոգի մոտեցան, որ ինձ ջրեն, ասում եմ, երեխեք, ձեռիս հեռախոս կա, ու շնորհակալ եմ հասկանալու համար, բայց այն որ ասում եմ, մեծ ու պուճուր չեն հասցնում, էտա։ Արի գնացինք, սառար, հերիք ա։ Ինչքան խաղացիր, հերիք ա։ Լավ ես ջրվել։ Ուզում ես գնանք։ Երեխեք ջան, ինձ չջրեք, խնդրում եմ։ Արի, Ալեքս ջան։ Всё, ինչ որ բան ես ման գալի։ Էլ ես ուզում գնաս։ Չէ, չէ, գնանք, հերիք ա։ Գնանք, սառար, արի։ Այդ շտապ օգնությունը գիտես, չէ՞, խի ա եկել։ Որ հանկարծ մեկն իրան վատ զգա, օգնեն, ազիկ ջան։ Ու դրա համար ես խառնվել։ Ստեղ արդեն ոչ մեկ չի վատացել, ուղղակ, չէ, ազիզ ջան, մի խառնվի։ Ուղղակի նայում են, որ եթե մեկը վատ զգա, օգնեն։ Ստեղ արդեն հրշեջ մեքենան հավաքեց իրա այդ ջրատար խողովակը, երեխեքը հմի շատրվանների մեջով են։ մտել, խաղում են, բայց ուրախացար, գոհ ես։ Հա, ուրախացա։ Հա, դե գնանք, ոչ մի տաքսի մեզ տուն չի տանի, ոտով տենք գնա։ Չէ, տաքսով գնանք։ Տաքսով ով կթողա մեզ իր ավտոն նստես։ Ահա։ Գնացինք, այսպիսին է ջրելոցին մեր Ստեփանավանում։ Հիշում ես անցած տարի Երևանում էիր։ Ահա։ Խաղում են, հե, երեխեքը։ Ուրախ հավեսով։ Հա։ Չէ, ճնշում չի բարձրացել, էլ դառնում։ Երեխեք են խաղում են, Ալեքս ջան։ Ահա։ Այս հենց հավեսին աժոտաժ է։ Գնացինք, արի։ Всё։ Չէ, չէ, մեզ ոչ մեկ չի տանի, ոտով տենք գնա, արի։ Գոհ ես, պատմի դե։ Հա, գոհ եմ, շատ լավ ջրվեցի։ Հա? Հա։ Շատ լավ է։ Սառել ես, չէ՞։ Հա։ Ջրված, թաց-թաց։ Էդ էր քո ուզելիքը, տղա։ Վեր ընկա, բայց ոչինչ։ Վեր ընկար։ Հա։ Հա, ես ասել եմ, հա որ ասում են վազելուց դե մտնայի։ Այ, всё, всё, всё։ Տես, всё, իրանք արդեն գնացին։ Ինչին սպասել։ Չէ, գնաց արդեն, всё։ Հնար չկա, չէ՞։ Հնար չկա, չէ՞, որ թողան գա։ 10 աստիճանին։ Ես չգիտեմ, ես ոնց տենք մարսի։ Գնանք շուշուտ մի հատ էլ տաք ջրով լողացի։ Չէ, չէ, հերիք ա լողանամ, всё։ Չենք։ Ահա։ Այսպես։ Վարը, մամ։ Շատ լավն էր, հա։ Հա։ Ինչքան ջրվեց։ Այնքան ջրվի, շատ լավ ջրվեցի։ Հա, այն բանի տակ էլ էիր կանգնել։ Որտի։ Այն շլանգի ջրի տակ։ Ինչ շլանգ։ Այն որ այն հրշեջը։ Չէ, շլանգի տակ չեմ կանգնել այդ Հա։ հրշեջները։ Այդ շլանգի մեջ ուղղակի որտեղ ջուր չկար, դրա համար ինձ ջրեցին, էլի։ Հա։ Հա, հրշեջները ինձ ջրեցին, բա։ Այ, շենքեր շլանգ։ Գնանք, որ մեզ էլ չջրեն։ Հրշեջները ինձ ջրեցին, մամա, մեն մենակ։ Մենակ։ Դու առաջով գնա, շենքից ջրում է։ Ոչինչ, թող ջրեն, մեզ գնան, որ ինձ չջրեն։ Չէ, մամա, չեմ լողանում, էլի, հա, նոր ջրվեցի։ Գնա, էսա կջրեն մեզ, ալա։ Չեն ջրի։ Այս կողմից չկա բան։ Վարդավառը։ Հաշվի կապեր։ Մարատեցից, մամա։ Հա։ Շատ լավ ջրվեցի, էլի եմ ուզում ջրվեմ։ Մուրազի հասա։ Հա, էլի եմ ուզում ջրվեմ։ Դու էլ չջրվեցիր։ Սպասենք, ստի հո ջուրմուր չկա։ Արի, շուշուտ արի։ Դու էլ չջրվեցիր, մամ։ Չէ, ես ինձ քանի հոգի մոդիկացան, Հա։ երեխեք, աս երեխեք ջան, ինձ չջրեք։ Ինչ երեխեք։ Տղա երեխաներ էլ։ Հա։ Ահա։ Որտեղ տեսա այդ երեխեքին, ես չեմ Ես տեսել։ կանգնած էի, իրանք վեդրոներով եկան։ Ովքեր։ Երեխեք, չգիտեմ ովքեր։ Հա, երեխեքն են եկել։ Հա։ Բայց Եկան, հենց սենց վեդրոն բարձրացրին, որ ինձ ուզենան ջրեն։ Հա։ Աս երեխեք ջան, ինձ չջրեք։ Այն երեխեքից մեկը գիտես ինչ ասավ։ Ինչ ասավ։ Ասավ ես ձեզ հետևում եմ, չեմ ջրի։ Ով։ Մի հատ տղա էր։ Հա, գիտեմ։ Ասի անունդ ինչ է, ասավ Արմեն։ Հա, գիտեմ, Արմեն ես շատ հաճելի է։ Всё, ուրախ եմ, Վարդավառ, ես էլ գնամ տուն ու զբաղվեմ։ Տենց բան է։ Բա։ Так։ Գնացինք, արի պրծի ախպեր։ Ջրոտ մրոտ, հասանք ուր։ Է, չեմ գնալու, չէ, ուղղակի մամ։ Չէ, ախպեր։ Այ, ահա մսաղացել եմ, բացել։ Հեն էլ էծիկի խանութն է, էս էծիկն է չի աշխատում, հա։ Չէ, ոնց։ Գնաց։ Լավ էր չընկամ եմ։ Ինձ վեր ընկա, դամաշնից։ Մեկ էլ վեր ընկա ու չնայեցի էլ երբ դրանից։ Դրամա էր, դրամա էր քեզ ասում, մամ։ Գնաց։ Շատ լավ է վաճառել, մի հատ ջուր խմեմ։ Չէ, չէ, գնա։ Մամա ջան, շատ շնորհակալություն Վարդավառի համար։ Ապես որ ինձ բերեցիր Վարդավառ։ Տատը որ քեզ չասեր, ես բերողը չէի։ Ահա։ Կզանգես տատինը կասես։ Ահա։ Դե անջատել եմ, գալիս ենք մեր համար։ Ասում եմ, մամա, միացրու կամերան, բան եմ ասում։ Շատ լավ ես, մամա, Վարդավառի համար, շատ լավ ես, որ ինձ բերեցիր։ Շատ շնորհակալություն։ Հիշում ես, անցած տարի Երևան էինք հրապարակում։ Հա։ Բայց ստեղ էլ էր լավը շատ, ասես։ Ահա, էլ չենք գնալու, չէ՞, մի հատ։ Չէ, ախպեր, կուշտ եմ։ Ասում են, շոգ ա Երևան։ Всё, լավ ջրվեցի, молодец ինձ։ Молодец։ Молодец։ Քեզ չեմ ուզել։ Ոչ, ապես։ Մի հատ էս սաղ ճամփեն, ասում եմ, մամա, ոնց է լավ, որ քեզ չջրեցին։ Ասում եմ, ես խնդրել եմ։ Թե մեզ նայում եք, ապրեք, երեխեք ջան։ Շատ ապրեք։ Լավ ապրեք ու երկար ապրեք։ Շատ լավ ջրվեցի, молодец ինձ։ Молодец, молодец։ Այ, տոթը տվեց։ Всё։ Ես գնում ենք Նեսոյի Քարաբաղն իջնանի։ Պարոնս։ Թափածվի սրբիչը, մի հատ տաք չայ ու ամեն դեպքում այսպիսին էր, հա, այսպիսին էր Վարդավառը մեր քաղաքում։ Լավ էր, գոհ ես։ Հա, լավ էր, գոհ եմ, շատ լավ ջրվեցի, այդպես ջրվի էլի։ Կարևորը իմ համար է դա։ Գնացինք։ Վայ, սիրելի հետևորդներ ջան, տուն եկանք։ Ալեքսը վազեց լողանալու։ Ես ընդամենը ոնց տենում եք, բեր այդ շորերը։ Ոնց տենում եք, սիրելի հետևորդներ ջան, արագի մեջ մազերս պիտի ներկեի առանց ներկելու, սենց շորերով, ընդամենը տաբատս եմ փոխել, էս թողել տանը, դե սա տան, գցի մեքենան, թողել։ Դու լողացար։ Հա, շատ շնորհակալ։ Անուշնի։ Այս, այսպես, էս էլ մեր Վարդավառը։ Ուրեմն սրտիս այնքան դարդ եղավ, շատ, չափից շատ, թեպետ և չէր օգնելու այն փաստը, որ կամ վեդրոտաներ, կամ ես ինչ գիտեմ, այս սա տաներ, հեսա, ինքը ուներ, ներս չի չուներ, աշխատող, նորմալ, բայց արագի մեջ մամա ես ուզում եմ, մամա ես ուզում եմ, մամա ես ուզում եմ, մամային այնքան շուտ արա, հա, շուտ արա, որ չկարացա կողմնորոշվեմ, ինչ կարելի ա տանել, ինչ գոնե մի հատ սրբիչ չէի հետս վեր գալ է։ Ոչինչ, ոչ։ Ահա, լսում եք, ոչինչ, ոչինչ։ Լավ էր Վարդավառը։ Դե որ լավն էր, լավ օրերը մնաս, ինչ ասեմ։ Ինձ էլ էդ էր պետքը։ Հիմա ձեզ ասում ենք ցտեսություն, կհանդիպենք օրվա վլոգում ու այս մոնտաժը ուզում եմ հենց այսօր էլ դնեմ, քանի որ այսօրը Վարդավառ է։ Միշտ սովորության համաձայն, սիրելի հետևորդներ, երբ որ ես փոքր էի, մեր ամառային արձակուրդները, ուրեմն, ոնց ասեմ, միշտ անց ա կացել գյուղում, Ալավերդու շրջանում, տատիկ պապիկիս մոտ, իրանք կամ գյուղում են եղել, երբեմն սարեր են գնացել, երևի նստեմ նոր ասեմ, ու սիրելիներիս ասեմ, Վարդավառը գյուղերում կոնկրետ նշվել ա նենց, որ ես հիշում եմ տատս նազուկ էր թխում, ինչ որ թե յուղոտ խմորեղեն էր թխում, եթե չեմ շփոթում, ակ, դակ, չեմ հիշի անունը, եթե դուք այդ կողմերից եք, գրեք, հիշում եմ ինքը լավ սենց յուղոտ խմորեղեն էր, բայց նազուկ են, ախ, էն անուշ հոտն ու համը, ինչքան ուզում ա թխեմ, ինչ ուզում անեմ, տատիս ձեռի էն համն ու հոտը ուրիշ էր։ Էն ժամանակ մեջ ու քով էին նշում, գառ էին մորթում, չգիտես, ով ոնց կարում էր, էլի։ Ու միշտ սովորել ենք հուլիսի կամ վերջի կիրակին, կամ նախավերջի։ Հիմա ժամանակները մի տեսակ փոխվել են, այ մարտ ամսի 12-ին ինչ Վարդավառ։ Բայց թե եթե դա, Ալեքս ջան, խնդրում եմ, տապճկեքս կտաս։ Եթե դա, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն մենք էլ հետ չմնանք։ Մի կողմից ապրի մերս էլ, որ Ալեքսին ասում ա՝ գնացեք, գնացեք, գնացեք։ Ես էլ կարամ ասեմ, թողեք։ Ես էլ կարամ ասեմ, որ չէ, չենք գնում։ Տապճկեք։ Հա, բաղնիքի մոտ նայ։ Էն բացերը վեր, բաղնիքի մոտ։ Երեխա էր, էդ էլ իրա մանկությունն էր, գնաց իրան լավ զգաց, ինչի չէ, ես էլ ինձ լավ զգացի, հիշեցի էն օրերը, մեծ ձմերուկ էր առնում տատը, այնքան հետաքրքիր էր, թոռներով շատ էինք ելնում, փռում նազուկ էր թխում, փուռը չլներ, թեկուզ էն հարմարություն էր գտնում, բայց անում էր, սիրտներս շահում էր։ Մի համով ճաշ, հա, այս տար կյանքս։ Մի համով ճաշ, մի տես, մի դեն, ամեքից մի կուճուր, մի նվեր, ոնց կարամ մոռանամ, չի լինում, քանի ապրում ենք, ես չեմ սիրում, որ մարդուն ասում են, բերանս էլ չի պտտվի, որ ասում են ողորմի, հա։ Ես դեմ եմ դրան։ Քանի մենք ապրում ենք ու տվյալ մարդուն, այս դեպքում իմ տատին, պապին ես հիշում եմ, իրանք իմ համար միշտ էլ ողջ են։ Միշտ էլ իմ հետ են ու ոչ մի անգամ ես չեմ ասել, վայ սենց, վայ նենց, չեմ էլ ուզում այդ բառն ասեմ։ Էնպես որ, քանի Ալեքսը խաղում էր, ես մտքով հետ գնացի, գյուղում կյանքը ուրիշ էր, սիրելի հետևորդներ, չեմ թաքցնում, դուռը բաց թող, թաշտերի մեջ ջուր էինք լցնում, այն ժամանակ տենց ամեն տանը ոչ գազ կար, ոչ ջուր կար, օջախի վրա փագոցներ էինք անում, այդ ջրելոցի բան էլ որ խաղում էինք, ջուրը բերում, տաշտերի մեջ լցնում էինք ու խաղում էինք։ Զատո էդ էր մանկությունը, հիմա ինչ ա, հիմա ամեն ինչը պատրաստ, հանդրած, սանդրած, սաղի հիմա էլ կա։ Իսկ մեր տարիներին ուրիշ էր, ուրիշ, ուրիշ էր մեր մանկությունը։ Ինչևէ, ապրի Ալեքսս ինձ էլ տարավ դեպի մանկություն, այսպիսին էր իմ այս պահի տպավորությունը, ժամ, ժամ ու կես տևեց, կտրվեցի ամեն հոգսից, այն մտքումս ես իմ քանի միլիոն ձևի գործ ունեմ անելու։ Զանգ եկավ ու ինձ տվեցի իմ մանկության տարիների հուշերին, որ շատ լավ էր, շատ հավես էր, շատ հետաքրքիր էր։ Եթե անկեղծ, մեր քաղաքում ես չեմ հիշում որևիցե անգամ ես մասնակցած լինեմ Վարդավառին, սենց մեջ ու քով էս վերջի տարիներն ա, որ նշվում ա։ Մանկությանս տարիներին արդեն ասել եմ, միշտ վերջը տատիկիս, պապիկիս մոտ եմ անցկացրել, շատ-շատ հաճելի հուշեր ունեմ, անփոխարինելի։ Ուսանողության տարիներին պարզ ա ոչինչ չես անում, այնտեղից այն կողմ էլ ամուսնացել եմ ու կոպիտ ասած Ալեքսի ծնվելուց հետո եմ ամեն սենց բաների մասնակցում, փառք տալիս Աստծուն, որ Ես մայրացա, զգում եմ մայրության բերկրանքը, ամեն մի առիթով, կապ չունի, որ այսօր իմ տղեն իմ բոյին ա հասել։ Անգամ ես, որ այս շուտով 45 տարեկան եմ, իմ հորս, մորս համար երևի թե դեռ իրանց երեխան եմ, չգիտեմ։ Ես տենց եմ մտածում, որ Ալեքսս էլ դառնա 45 ու 50 տարեկան, պիտի որ ես համարեմ ինքը միշտ իմ երեխան ա, իմ տաք անկյունն ա։ Էնպես որ այսպիսին էր Վարդավառը մեր քաղաքում, շատ ուրախացա, շատ հաճելի ու պատվով կներկայացնեմ, տաշի-տուշիները շատ էր, այն պահի կտրվածքի մի քանի վայրկյաններով, որ պահը որ կտրվում էր, սիրելի հետևորդներ, այդ պահն էի սենց բռնցնում ու ֆիքսում, որ ամեն ինչը ռեալ լինի, էլի։ Այնտեղ շորտ վիդեո եմ նկարահանել, արդեն ձայնը կփակեմ, իմ ձայնով կտեղադրեմ։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք օրվա վլոգում, պակա-պակա։